Հայաստանյան ազգային ժողովի մեծարգոն նախագահ, հարգելի պատգամավորներ, նախ թույլ տվեք հայտնել շնորհակալության առաջադրման հետ կապված և նշել, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը կազմավորվում է ընտրական գործընթացների առումով բավականին ծանրաբեռնված ժամանակահատվածում. Նախ ընդունվեց նոր ընտրական օրենսգիրքը, որը պարունակում է բազմաթիվ նոր իրավակարգավորումներ, ընտրական գործընթացի կազմակերպման առումով ամրագրվել են նորովի մոտեցումներ, որոնք էլ իրենց հերթին պահանջում են աշխատանքի կազմակերպման նոր մեթոդների ու մոտեցումների մշակում և ներդրում, որպեսզի լիարժեք ծավալով կյանքի կոչվեն ընտրական օրենսգրքի նոր կանոնակարգումները։ Բավական է նշել, որ նոր ընտրական օրենսգրքով նախատեսվում է շուրջ 5 տասնյակ նոր որոշումների ընդունում, իրավահարաբերությունների լիարժեք և ամբողջական կանոնակարգումն իրականացնելու համար։ Այդ որոշումների մի մասն արդեն ընդունվել է, մյուս մասը պետք է ընդունվի առավելագույն կարճ ժամկետներում, որպեսզի ընտրական գործընթացի բոլոր մասնակիցներն ունենան բավարար ժամանակ ծանոթանալու նոր կարգերին ու որոշումներին։ Նոր ընտրական օրենսգրքի ընդունումից հետո կազմակերպվել են ուսումնական դասընթացներ տեղամասային ընտրական հանձնաժողովների անդամության թեկնածուների համար, տեղի ունեցան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, և այժմ անհրաժեշտ է անմիջապես սկսել ազգային ժողովի ընտրությունների նախապատրաստման աշխատանքները։ Դրանք հսկայածավալ են հաշվի առնելով այն նոր իրավակարգավորումներն ու մոտեցումները, որոնք ամրագրված են ընտրական օրենսգրքում։ Ընտրվելու պարագայում առաջնահերթ է լինելու հենց նշված գործառույթների ամբողջական ծավալով իրականացումը։ Միաժամանակ հարկի առանձնացնել այն շեշտադրումները, որոնք, կարծում եմ, պետք է հանդիսանան հիմն առանցք կենտրոնական ընտրական հանձնաժողովի համար իր առօրյա գործառույթներն իրականացնելիս։ Ակնհայտ է, որ թերևս թիվ 1 խնդիրը ընտրական գործընթացի նկատմամբ հանրային վստահության բարձրացումն է։ Պետք է անկեղծորեն խոստովանել, որ ընտրական օրենսգրքի հատկապես այդ գործընթացը կազմակերպող հանձնաժողովների երաստիճան համակարգի, դրա յուրաքանչյուր օղակի դերի գործառույթների իրավասությունների վերաբերյալ առկա չէ հանրային լիակատար ընկալում։ Ցավոք, անգամ ընտրական գործընթացի մասնակիցները լիակատար չեն տիրապետում յուրաքանչյուր աստիճանի ընտրական հանձնաժողովի գործառույթներին, արդյունքում թիրախավորելով այն հանձնաժողովը, որը որևէ առնչություն չունի մեղսագրվողի հետ, բողոքները ներկայացնելով այն հանձնաժողովին, որը որևէ իրավասություն չունի այդ ամենը քննելու հետ և այլն։ Այս առումով կարծում եմ առկա է հանրային իրազեկման լրջագույն խնդիրը, ինչը կարևոր է իրականացնել։ Չնայած նախկին տարիներին իրականացված հսկայածավալ աշխատանքներին, այդուհանդերձ հանրային վստահության բարձրացման հարցը թերևս թիվ 1 օրակարգային է։ Այդ առումով կարծում եմ պետք է շարունակվեն աշխատանքի կազմակերպման նոր լուծումների փնտրտուքն ու նոր մոտեցումների ներդրումը, որոնք կարող են նպաստել գործընթացի թափանցիկության հրապարակայնության առավելագույն ապահովմանը։ Համոզված եմ, որ հանրային վստահության բարձրացմանը մեծապես նպաստելու է հենց այդ սկզբունքների կյանքի կոչումը։ Այս առումով կատարվել է մեծ ծավալի աշխատանք, առկա ամբողջ տեղեկատվությունը դարձել է հասանելի կայքի միջոցով, նիստերը հեռարձակվում են ուղիղ հեռարձակմամբ, ինչը նշանակում է, որ կայացվող բոլոր որոշումների, իրականացվող վարչական վարույթներին, ընթացող քննարկումներին ուղղակիորեն կարելի է հետևել ուղիղ ժամանակային ռեժիմում կամ դրանց ծանոթանալ արխիվացված տարբերակից։ Բայց գուցե այն չի եղել բավարար, ուստի կարծում եմ կարևորագույն խնդիր պետք է հանդիսանա հանձնաժողովի և ընտրական գործընթացի հետ կապված ավելի լայն թափանցիկության ապահովումը, առավելագույն ծավալով ընտրական գործընթացի վերաբերյալ տեղեկատվության տրամադրումը։ Ավելին, ակտիվ համագործակցությունը անհրաժեշտ իրականացնել ընտրական գործընթացների ամենաակտիվ մասնակիցների, քաղաքական կուսակցությունների, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների հետ, լսելով նրանց առաջարկություններն ընտրական գործընթացների կազմակերպման կատարելագործման ուղղությամբ, ուշադրության առարկա դարձնելով նրանց անկեղծ և անկողմնակալ քննադատությունը, այն դիտարկելով և ընկալելով որպես թերությունների վերացման ու շտկման ուղղված լավագույն գործիք։ Հնչեցված ցանկացած կարծիքի տեսակետի վերաբերյալ անհրաժեշտությունն է պարզաբանման կամ տեղեկատվության հրապարակային տրամադրումը, ինչը միանշանակ կնպաստի հանրային կարծիքի առավել օբյեկտիվ ձևավորմանը։ Կարևորագույն խնդիր է հանդիսանում զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների հետ համագործակցությունը, որը ենթադրում է ԶԼՄ ներկայացուցիչների համար ընտրական օրենսդրության ուսուցման կազմակերպում, ընտրական օրենսդրության դրույթների լուսաբանման պարզեցման ուղեցույցների մշակում, պարբերական հանդիպումների և ասոցիացիաների կազմակերպում, մշտապես և ընտրական գործընթացին առնչվող ցանկացած հարցի վերաբերյալ լիարժեք և ամբողջական տեղեկատվության տրամադրում, ընտրական հանձնաժողովների նիստերի և միջոցառումների մասին նախապես իրազեկում։ Ընտրական գործընթացի կազմակերպման առումով կարևորագույն օղակ են հանդիսանում տեղամասային ընտրական հանձնաժողովները։
Նշված հանձնաժողովների կազմավորման առումով կենտրոնական ընտրական հանձնաժողովի գործառույթները խիստ սահմանափակ են։ Հանձին նրանց ընտրության և նշանակման առումով հանձնաժողովին որևէ իրավասություն ըստեղության վերապահված չէ։ Ճիշտ է, նրանք նշանակում են որակավորման վկայական ունեցող անձանց թվից, սակայն այստեղ էլ կարծում եմ պետք է ըմբռնումով լինի մոտեցումը, քանզի որակավորման վկայականների շնորհման համար ավելի բարձր չափանիշների սահմանումը, որն ինչ խոսք կարող է նպաստել ավելի որակյալ կադրերի ընտրությանը, ցավոք կարող է հանգեցնել նրան, որ կուսակցությունները կզրկվեն բոլոր հանձնաժողովներում անդամներ նշանակելու հնարավորությունից, ինչը ոչ պակաս կարևորագույն խնդիր է, որպեսզի անդամներ լինեն բոլոր հանձնաժողովներում։ Այս առումով հատկապես կարևորում եմ արդեն իսկ ձևավորված հանձնաժողովի անդամների համար ուսուցման գործընթացի կազմակերպման հարցը։ Փորձելով առավելագույն գիտելիքներ տրամադրել և նախապատրաստել այդ հանձնաժողովների անդամներին։ Խնդիրն ավելի է կարևորվում, եթե նկատի ունենանք նոր տեխնիկական միջոցների կիրառելիության հարցը։ Թերևս նշված միջոցների հետ կապված լրջագույն խնդիրը լինելու համապատասխան քանակով մասնագետների ընտրության և վերապատրաստման կազմակերպումը։ Գտնում եմ, որ նշված մասնագետների ընտրության հարցում միակ ուղղորդիչը սկզբունքը պետք է լինի նրանց արհեստավարժությունը, անկողմնակալությունը, գիտելիքը և բանիմացությունը։ Նման կադրերի ընտրության հարցում ինչ խոսք անգրահատելի կլինի քաղաքական կուսակցությունների հասարակական կազմակերպությունների աջակցությունը։ Ընտրական գործընթացի առումով առանձնակի նշանակություն ունի ընտրական վեճերի ճիշտ լուծումը ընտրական հանձնաժողովների կողմից։ Այս առումով հիմնական գործառույթներն իրականացնում են տարածքային և կենտրոնական ընտրական հանձնաժողովները, ինչը նշանակում է, որ այս հանձնաժողովների կազմավորումից հետո, որնի դեպ եպս պետք է իրականացվի մինչև առաջիկա համապետական ընտրություններ, առաջին կարևորագույն քայլը պետք է լինի դրանց անդամների ուսուցման կազմակերպումը, ուսումնական բնույթի նյութերի հրապարակումը, տեխնիկական վերազինումը և այլն։ Կարծում եմ հենց սրանք են այն կարևորագույն և հսկայածավալ աշխատանքները, որոնք պետք է իրականացվեն նոր ընտրական օրենսգրքի կանոնակարգումներն ամբողջ ծավալով կյանքի կոչելու համար։ Ընտրական օրենսգիրքը սահմանել է իրավահարաբերության բովանդակությունը, սակայն այն լիարժեք կյանքի կոչելու համար անհրաժեշտություն է այնպիսի տեխնիկական լուծումների և աշխատանքների կազմակերպման մեխանիզմների որոնման ու ներդրման, որոնք միաժամանակ ապահովելով ընտրական գործընթացի նկատմամբ հրապարակայնությունն ու թափանցիկությունը, կընձեռեն հնարավորություն օրենսդրությամբ սահմանված յուրաքանչյուր գործընթաց ամրագրված ժամկետներում և օրենսդրությամբ ամրագրված իրավակարգավորումներին լիակատար համապատասխան իրականացնելու համար։ Թույլ տվեք հայտնել շնորհակալություն ուշադրության համար և պատրաստակամություն հարցերին պատասխանելու։ Շնորհակալություն։